Արտահանողները մեղք են։ Երկու տարի էլ թե շարունակվի, այդ գյուղացի սոված կմեռնեն։ 5 օրում արդեն մարդիկ մեծ ձմեռվա վառելիքի, ուտելիքի փոխ կորցնի պրծանեն։ Ես իմ վերավաճառող հալով ես տենում եմ, որ ռուսը լավը չի, բայց պետք է այդ մարդկանց հետ ընկերություն անենք։ Կարող է Ադրբեջանով պետք է կարենա բան Եվրոպա ապրանք տանի։ Կամ մենք Եվրոպայի ստանդարտներով ապրանք ունենք։ Եթե այդ ելակը ադրբեջանցին ունի շատ էժան ու ավելի շատ քաղցր, պետք է թողի իր հողով տանի։ Դե ելակը հիմա մի քիչ նորմալ է պահում գինը, դեմ չեմ, բայց դե էսի լուծում չի։ Էդի այդ որ բերում է 20-30 աման ծախում այդ այդ։ Բա որ հողի մեջ մնացել է, հասնում է, գինը գցում է, ում է պետք։ Էդի չէ։ Գիլաս չկա ու գիլազը 500 դրամ է, ում է պետք։ Կանաչին երկրորդ թանկ է, Տելեկոմից կանաչի էլ չի թողում արդեն։ Տենց ենք անելու, գյալ բուրա, գյալ բուրա։ Գալու են այդ սաղ հողերը առնեն, այդ գյուղացին էլ էդա բան որ աշխատի մոտներ, եթե ինչի Նիկոլոսին ընտրենք։ Դե այնպես չի որ մնացածը ես իմ ինչ են, բայց բոլի մենի են լրիվ օդերը չփակող տեսակ են կոնե։ Սամվել Կարապետյանն էլ է ոչինչ, էլի ոչինչ ուզում է մարդը պահի նրանց հետ։ Քոչարյանի սաղ կյանքը չեմ սիրել, բայց էլի մարդը խելացի բաներ է առաջարկում, ինչ են չեն։ Ելենք Ադրբեջանի գուբերնիա պրծնենք։ Կլինի տենց։ Թուրքիայի գուբերնիա, ասենք ոնց բանը վրացական հողերն է սաղ առե արենդով տվել վրացում։ Անես էլ մեր այդ մի կտորը պետք է առնի։ Կամ որ ասում է բանը Պարսիկի հետ առևտուր կանենք։ Պարսիկ այդ Թուրքիայից է վախենում Ադրբեջանի չի խփում։ Եկուզ Ամերիկան որ բերեց դե մի հատ բազա դրեց։ 3 հատ սնարյադ գցելու է, պրծնի Արարատյան դաշտը։